Տեսակապով արդեն մեզ է միացել Անդրանիկ Հովհաննիսյանը, միջազգայնագետ Լեհաստանից։ Անդրանիկ, ողջույն, բարի երեկո, շնորհակալ ենք, որ միացել ես։ Բարի երեկո։ Ինձ հուշում են, որ ունենք տեխնիկական խնդիր եւ տեսակապ չի ստացվի, կստացվի կապ, կարևոր չէ, քննարկվելիք թեմաներն են կարևոր։ Անդրանիկ, նախ ուզում եմ տեսակետդ հայտնես Ցեղասպանության թանգարան ինստիտուտի շուրջ կատարվողի վերաբերյալ, հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ աշխարհի տարբեր անկյուններից, տարբեր ազգություններից ցեղասպանագետներ, տասնյակից ավելի ցեղասպանագետներ դատապարտել են այս որոշումը Հայաստանի իշխանությունների, դա որակել են որպես մտահոգիչ ահազանգ, սարսափելի ազդակ ու հարմարվողական դիվանագիտություն, ակադեմիական ազատությունները զոհել հարմարվողական դիվանագիտությանը։ Գնահատականդ այսպիսի արձագանքին եւ ընդհանրապես կատարվողի բովանդակությանը հաշվի առնելով նաեւ Արցախի վերաբերյալ կոնտեքստը։ Ես հուսով եմ, որ մոտ ապագայում ոչ միայն տեխնիկական հարցերը կլուծվեն, այլ նաև ես հնարավորություն կստանամ վերադառնալ իմ հայրենիք, որովհետև արդեն իսկ 7 տարի է ապօրինի արգելված է իմ մուտքը Հայաստանի Հանրապետություն, բայց ես վստահ եմ, որ շատ շուտով կլինեմ Հայաստանում։ Ինչ վերաբերում է ցեղասպանության հարցին, տեսեք, աշխարհում, ես չեմ ասում Հայաստանում, աշխարհում գրեթե չկա մի հայ, ով առնչություն չունի ցեղասպանության հարցի հետ։ Ես կարող եմ իմ անձնական օրինակը բերել, ինչպես հայրական, այդպես էլ մայրական կողմերից ցեղասպանության հետ ուղիղ առնչություն ունեմ։ Ինձ համար այս հարցը կարևորագույն նշանակություն ունի, ինչպես եւ յուրաքանչյուր հայի համար։ Դրա համար, երբ որ Հայաստանի իշխանությունները սկսում են խոսել նրա մասին, թե պետք է հաշվարկ անցկացնել, թե ինչքան զոհեր ենք մենք ունեցել, պետք է հասկանանք, թե ինչպիսի պատճառներ են եղել, որ այդ զոհերը տեղի են ունեցել, պետք է հասկանանք, թե արդյոք սա ճիշտ է շարունակել ցեղասպանության ճանաչման գործընթացը միջազգային ասպարեզում, թե ավելի կարևոր է մեր Թուրքիայի կամ Ադրբեջանի գործընկերների հետ հարաբերությունները կարգավորել, ինձ համար այդ հարցերը անընդունելի են, որովհետև ի սկզբանե դա արդեն իսկ կասկածի տակ է դնում ցեղասպանության հարցը։ Նշանակում է սա մի հարց է, որը կարելի է քննարկել։ Անդրանիկ, այդ թող կասկածի տակ դնենք, ո՞րն է խնդիրը։ Չի կարելի։ Իսկ եթե թողնենք կասկածի տակ, այո, խնդիրը ո՞րն է։ Կարող ենք էջը փակել, մի կողմ դնել, լավ, ավելի մեղմ ձևակերպենք, մի կողմ դնել հարցը եւ տնտեսական հարաբերություններ զարգացնել Թուրքիայի հետ։ Ո՞րն է խնդիրը։ Ոչ Թուրքիան, չգիտեմ, Ադրբեջանը երևի այդքան քննարկելի չի, բայց Թուրքիան երբեք հարց չի դրել, որ ցեղասպանության հարցը մի կողմ դրեք, մի քննարկեք։ Անկամ 2008 թվականին, երբ որ բանակցային գործընթաց էր տեղի ունենում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների բացման հարցի վերաբերյալ, Թուրքիան այդպիսի պահանջ իհարկե չէր դնում։ Ոչ էլ իհարկե Հայաստանն էր պահանջ դնում, որ Թուրքիան պարտադիր է ճանաչել ցեղասպանության այդ գործընթացը, որ տեղի է ունեցել Օսմանյան կայսրությունում։ Այսինքն այս հարցը երբեք չի քննարկվել։ Այս հարցը արհեստականորեն Հայաստանի իշխանությունների կողմից ի հայտ է բերվում։ Հիմա սա պատճառը ինչու՞մ է։ Պատճառը նրանում է, որ այսօրվա իշխանությունները կարծում են, որ կարելի է այս հարցից ընդհանրապես հրաժարվել, փակել ընդհանրապես այս էջը եւ երբեմն չանդրադառնալ այս էջին, թե սա այլ ուժերի կողմից, այդ թվում նաև ինչ որ Անկարայից գուցե, Բաքվից գուցե պահանջներ են ինչ որ առաջ բերվել, որ այս էջը հենց Հայաստանի Հանրապետությունը պետք է փակի, որովհետև մենք գիտենք, որ միջազգային ասպարեզում շատ պետություններ, միջազգային կազմակերպություններ արդեն իսկ ճանաչել են ցեղասպանությունը որպես ի հայտ։ Հիմա երբ հարցից կոնտեքստը մի փոքր այլ է։ Անդրանիկ, այ դա էր հարցից կոնտեքստը, ինչու է վտանգավոր։ Վտանգը գլխավոր նրանում է, որ եթե դու այսօր կասկածի տակ ես դնում, թե ցեղասպանությունը եղել է թե ոչ, ապա նշանակում է, որ հետո դու ոչ միայն արդեն ստիպված ես լինելու սա կասկածի տակ դնել, դու նաև ստիպված ես լինելու արդեն հաշվարկ անցկացնել, այնտեղ ինչքան հայեր են զոհվել, իսկ գուցե ոչ միայն հայեր են զոհվել, այլ նաև թուրքեր են զոհվել։ Գուցե ոչ միայն հայերի ցեղասպանություն է եղել, այլ նաև թուրքերի ցեղասպանություն է եղել։ Գուցե սա ընդհանրապես պատերազմ է եղել, որտեղ մահացել են ինչպես հայեր եւ թուրքեր։ Այսինքն հասկանում եք, սա դեպի ուր են իրենք տանում։ Սա Թուրքիայի կողմից ժամանակին մշակված ծրագիր է եղել
Իրենք միջ օրս էլ դա փորձում են կյանքի կոչել այդ ծրագիրը, բայց միայն Թուրքիայի կողմից դա կյանքի կոչել անհնարին է, երբ որ միջազգային արդեն ասպարեզում պետություններ, կազմակերպություններ ճանաչել են ցեղասպանությունը, բայց երբ որ Հայաստանի Հանրապետությունը դա կասկածի տակ է դնում, արդեն դա հնարավորություն է տալիս Թուրքիային այս հարցերը առաջ դնել, որ սա հայերի ցեղասպանությունը չի եղել։ Սա ընդհանուր Օսմանյան կայսրությունում տարբեր ժողովուրդների ցեղասպանություն է եղել եւ տարբեր ժողովուրդները ցեղասպանվել են, որովհետեւ պատերազմ է եղել, այդ թվում նաեւ թուրքեր են զոհվել։ Հասկանում եք, իրենք տանում են սա այլ հարթակի։ Անդրանիկ, առաջարկում եմ հիմա քննարկենք Սյունիքի, մասնավորապես Թրիփի վերաբերյալ Փաշինյանի երկու հայտարարությունները, որոնցից մեկը հնչել է Ստրասբուրգում, նրա ելույթի ժամանակ է հնչել, Փաշինյանն ասել է, որ չի ձգձգելու, պաշտոնապես հայտարարում է, որ չի ձգձգելու Թրիփի իրագործումը, լսենք այդ հատվածը, թե ինչպես է ձևակերպում։ Յոնից պաշտոնապես հայտարարում եմ, որ Հայաստանը Թրիփ նախագծի իրագործումը ձգձգելու ոչ միայն մտադրություն, այլև պատճառ չունի, որովհետև նախագիծը լիարժեք համապատասխանում է Հայաստանի Հանրապետության կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ շահերին, եւ ինչպես տեսակ վերոնշյալ մեջբերումներից որևէ կերպ չի նսեմացնում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, իրավազորությունը։ Հիմա ուզում եմ ասել նաև, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է հենց այսօր գործող ենթակառուցվածքներով Կորնիձոր, Գորիս, Եղեգնաձոր, Երասխ, Երթուղիով ապահովել Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախճեվանի ինքնավար հանրապետության միջև ավտոմոբիլային կապը։ Այս մեր առաջարկը նպատակ չունի որևէ կերպ ձգձգել, խափանել, մոռացության մատնել Վաշինգտոնի պայմանավորվածությունները, եւ ես սա ասում եմ պաշտոնապես։ Եվ այս հայտարարության հաջորդ օրը Փաշինյանն արդեն Երևանում էր ու ահա թե ինչ ասաց։ Ակնհայտ է, որ Միացյալ Նահանգների վարչակազմը այսօր գոնե Թրիփի առաջնահերթությունների մեջ չի, որովհետև տեսնում եք ինչ է կատարվում եւ ինչով են զբաղված։ Ցավոք հավանականությունը մեծ է, որ պրոցեսների վրա ժամանակի առումով կազդի, որովհետև նույն մարդիկ, ովքեր, այսինքն հիմա Ամերիկայի կառավարությունը կենտրոնացած է այդ խնդրի վրա, բայց իհարկե եթե կպարզվի, որ չի ազդի, ավելի լավ։ Հիմա հարցս Անդրանիկ, Թրիփի իրագործումը կարծես թե ձգձգվում է։ Առաջինը, տեսեք, մենք իրավունք չունենք նման իշխանություն ունենալ։ Երբ որ վարչապետը քնում է, արթնանում է, մի կարծիք է ունենում, քնում է, արթնանում է, այլ կարծիք է ունենում։ Գնացել էր Եվրոպարլամենտ, մի կարծիք հայտնեց, եկավ Հայաստանի Հանրապետություն, բոլորովին այլ կարծիք հայտնեց։ Այդ ոնց է մի օրվա ընթացքում, թե երկու օրվա ընթացքում կարծիքը 100 աստիճանով փոխվեց։ Դա չի կարող այդպես լինել, 100%-ով չի կարող կարծիքը փոխվել։ Առաջինում իր մտադրությունն էր, երկրորդում Իրանի շուրջ ստեղծված իրավիճակը, այսինքն ելման կետերը կարող է ասել, որ տարբեր էին։ Բայց դե բովանդակությունը դրանից իհարկե չի փոխվում։ Այս մի երկու օրվա ընթացքում ոչինչ չփոխվեց։ Իրանի հետ կապված իրադարձությունները արդեն 2 շաբաթ է շարունակվում են։ Այսինքն դու միջև այդ իրադարձությունները արդեն իսկ պետք է պատրաստ լինել, որ նման իրադարձություններ կարող էին տեղի ունենալ մեր տարածաշրջանում։ Երբ որ դու դրան պատրաստ չէիր, դու ուրեմն ընթացքում պետք է պատրաստվես, որ նման իրադարձությունները կարող են երկարաժամկետ լինել։ Հիմա Միացյալ Նահանգները ասում են, որ մինչև սեպտեմբեր կարող է պատերազմը տևել։ Իրանում էլ հայտնում են, որ պատրաստ են երկարաժամկետ գործողությունների։ Այսինքն դու պետք է պատրաստ լինես, որ սա կարող է երկարաժամկետ լինել։ Երկրորդը, երբ որ դու ասում ես Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է, բա դու պայմանագիր ես ստորագրել Ադրբեջանի հետ։ Նախ հարց առաջին, Ադրբեջանը ինչ իրավունք ունի քո տարածքային ամբողջականության հետ կապված պայմանագրի ինչով ստորագրություն դնի։ Սա նշանակում է, որ Ադրբեջանը որոշում է քո տարածքով ինչպիսի ճանապարհ պետք է անցնի։ Սա արդեն իսկ խախտում է քո տարածքային ամբողջականությունը եւ քո սուվերենությունը։ Սա արդեն իսկ հարց է եւ խնդիրներ է առաջացնում։ Երրորդը, երբ որ տարածաշրջանում պատերազմը տեղի ունենում Միացյալ Նահանգների եւ Իրանի միջեւ, ինչպես ես դու պատրաստվում բացել Թրիփ ճանապարհը, հաշվի առնելով, որ Իրանը այսօր ընդհանրապես ոչ մի հաշվարկ չի անում, թե
երբ որ հարվածները հասնում են արաբական պետություններին եւ մինչ այլուց ոչ միայն հարվածներ հասցվում են ռազմական ինֆրաստրուկտուրային, այդպես ինչպես նաեւ եւ տնտեսական ինֆրաստրուկտուրային է հարված հասցվում։ Հիմա դու ապահովված կլինես, եթե քո տարածքով անցնի Միացյալ Նահանգների վերահսկողության տակ գտնվող TRIP այդ պրոյեկտը, դու ապահովված չես լինի։ Սա նշանակում է որ դու ինքդ քո տարածքը ռիսկի տակ ես դնում։ Այսինքն քո տարածքին կարող են հարվածներ հասցվել եւ սա բավականին վտանգավոր կլինի ոչ միայն այդ պրոյեկտին, այլ նաեւ մոտակայքում ապրող մեր Հայաստանի Հանրապետության բնակիչներին։ Անդրանիկ, ուզում եմ հարցնել նաև վերջին օրերին Նախիջևանում կատարվածի ֆոնին Ադրբեջանի եւ Իրանի միջև լարվածության մասին, բայց թուրք-ադրբեջան հարաբերություններում, թուրք-ադրբեջանական հարաբերություններում նույնպես նկատված այդ էսկալացիայի կոնտեքստով, որովհետեւ համոզված եմ դու էլ նաև նկատել ես, որ թուրքերն ու ադրբեջանցիները կարծես թե վիճում են, առնվազն կանխելու փորձեր եղել են, բայց մեդիայում դեռ այդ բախման բեկորները եւ հետքերը պահպանվել են։ Ադրբեջանցիները ակնկալում էին, որ Ալիևը կարող է վայրահաչել Իրանի դեմ ու ակնկալել, որ Էրդողանը իր հետ կմտնի այդ կռվի մեջ ու կշարժվեն դեպի Իրան, կարծես թե, որովհետեւ զորքը համար 1 պատրաստվածության բերել, հայտարարել, որ պատասխանատվություն են կրելու այդ ահաբեկչական ակտի հետևում կանգնած ուժերը, այլ բան կարծես թե չէր նշանակում, բայց Թուրքիայում շատ լավ հասկանում են, թե ինչ հետևանքներ դա կարող է ունենալ ու զսպեցին Ադրբեջանին, ինչի հետևանքով էլ Բաքվի պետական մեդիայում անգամ տարածվեցին հակաթուրքական, այսպես ասենք, հրապարակումներ, ինչպես նաև թուրքական մեդիայում հակաադրբեջանական հրապարակումներ։ Ինչ է սա նշանակում։ Մոտավորապես 2 շաբաթ Միացյալ Նահանգները Իսրայելի հետ միասին հարվածներ են հասցնում Իրանին։ Այս հարվածները այն նպատակները, որ իրենց արժև դրել էին Թել Ավիվը եւ Վաշինգտոնը, ըստ էության չեն հասել այդ նպատակին, այսինքն իշխանափոխություն կամ ինչ որ մասամբ մեծ բողոքի ակցիաներ Իրանում տեղի չեն ունեցել։ Ընդհակառակը ժողովուրդը միավորվել է իշխանությունների շուրջ, իշխանությունները բավականին պինդ են մնում, չնայած որ բազմաթիվ մարդիկ զոհվել են այս հարվածներից հետո, բայց այնուամենայնիվ պինդ են մնում։ Հիմա Իրանում ստացվում է կան 3 գործոններ, որոնք արտաքին ուժերը կարող են օգտագործել։ Դա քրդերի գործոնն է, դա թուրքերի գործոնն է եւ դա բելուջիների գործոնն է։ Բելուջիների պարագայում դա չի հաջողվի, որովհետեւ Պակիստանը հետաքրքրված չի, որ Իրանում բելուջիները ինչ որ շարժում սկսեն, անկախանան եւ այլն, որովհետեւ նույնպես նաեւ Պակիստանում կան բելուջիների այդ փոքրամասնությունը, այսինքն եթե Իրանում բելուջիների պետությունը առաջացավ, սա նշանակում է, որ իրենք սկսեն հետագայում, մոտ ապագայում կամ երկարաժամկետ ծրագրերում Պակիստանի ուղղությամբ ինչ որ գործողություններ։ Քուրդերի պարագայում էլ սա չստացվեց տարբեր պատճառներով։ Նախ Սիրիայում այն խոստումները, որ տրվել էր քրդերին, իրականությանը չհամապատասխանեց։ Միացյալ Նահանգները մեղմ ասած ուղղակի գցեցին քրդերին եւ չօգնեցին, եւ նաեւ Թուրքիան հետաքրքրված չի, որ Իրանում հերթական քրդական միավորում ինչ որ առաջանա, որը հետագայում վտանգ կներկայացնի նաեւ Թուրքիայի համար։ Մնում է թուրքական գործոնը։ Հիմա վերադառնում ենք այդ հարվածների Նախիջևանի ուղղությամբ։ Հարց. արդյոք սա Իրանի կողմից է իրականացված, որովհետև Իրանի պաշտոնական մարմինները հերքեցին այս տեղեկատվությունը։ Ես չեմ բացառում, որ սա կարող է իրականացված լինել Իսրայելի կամ Միացյալ Նահանգների կողմից, որովհետև իրենք ունեն այդ զենքերը, ունեն այդ հնարավորությունները, նմանատիպ զենք ունենան, ինչպեսին ունի Իրանը, հարվածներ հասցնեն Նախիջևանին եւ հետագայում փորձեն մեղադրել Իրանին, որպեսզի սադրանք առաջացնել Ադրբեջանին եւ Թուրքիային օգտագործեն այս պատերազմի մեջ։ Հիմա բախտի բերմամբ Ադրբեջանի համար, բայց իրենք ճիշտ քննարկեցին այս ամեն ինչը, ճիշտ հասկացան եւ պատերազմ չսկսեցին Իրանի հետ, որովհետեւ եթե այս պատերազմը սկսեր, սա նշանակում է, որ ոչ միայն Ադրբեջանը կսկսեր պատերազմ Իրանի հետ, այլ ինչպես դուք նշեցիք, կա նաեւ Շուշիի պայմանագիրը եւ այդ պայմանագրի համատեքստում նաեւ Թուրքիան ստիպված կլիներ ներգրաված լինել այս պատերազմի մեջ։ Հիմա ինչպես է պատերազմը կավարտվեր, ինչպեսի արդյունքներ կլիներ,
ոչ մեկ այդ գնահատականները չի կարող տալ։ Սա կարող էր շատ վտանգավոր լինել ինչպես Անկարայի, այդպես էլ Բաքվի համար։ Դրա համար իրենք հետ քաշվեցին, բայց այնուամենայնիվ Ադրբեջանը օգտվեց ստեղծված առիթից, նախ զորքերը ավելի մոտ բերեցին սահմանին, երկրորդը այնտեղ փոքրիկ ժամանակաշրջանը փակեցին սահմանը Իրանի հետ, եւ ես կարծում եմ, որ Արևմուտքի հետ հարաբերություններում իրենք օգտագործեցին ստեղծված իրավիճակը, փորձելով ցույց տալ, որ ինչպիսի անկախ իրենք պետություն են եւ կարող են նաեւ իշա Արևմուտքի Իրանի հետ սահմանները փակել։ Անդրանիկ, շնորհակալ ենք մեզ միանալու եւ պատասխանների համար։